Բարիրիգուն հարկելի հայրենագիցներ ջան, մենք հիմի պատճագատով ուղիղ եթերում ենք, Հրար Ուլուբաբյանը մեր բանախոսն այսօր և հարցերը կարող եք ուղել Հրար Ուլուբաբյանին և Հայատար, եթե հնարավոր է, իսկ եթե հնարավոր չէ, կարող եք գրել, մի կերպ կկարտանք եւ ռուսատար եւ լատինատար, բայց ամեն դեպքում հարցերը շատ են, մեր տաղավարի մեջ հիմի Անդրեյ Սիմոնյանն է Բելգիայից, ես վարող որպես հələ որ ժամանակավոր Գագիկն եմ Ավագյան եւ մեր հյուրն է Հրայր Ուլուբաբյանը, մեր ազգային գործիչներից, որը որ իրեն կյանքը 30 տարի եւ ավել նվիրել է մեր ազգային գաղապարախոսությանը եւ փիլիսոփայությանը։ Խնդրեմ, ուրեմն հիմի խոսքը մինչև տամ Հրայր Ուլուբաբյանին, ես կուզենայի կարդալ մեր այսօրվա ուրեմն առաջնորդներից մեկի Ջիրար Սեֆիլյանի հայտարարությունը, կախված օրվա այսօրվա բանին, հրամայականին, այսօրվա դրությանը, լարված իհարկե դրությունը, սիրելի հայրենագիցներ, հանգարճ ու հուսահատվեք տեղի ունեցող բացասական գործընթացներից, արդեն անցել ենք պայքարի ճանապարհի մեծ մասը, եկել է ժամանակը, որ ազգային ժողովրդավարական ուժերը վերցնեն պետության ղեկը և երկիրը դուրս բերեն այս աղետալի վիճակից, պատրաստ եղեք մոբիլիզացիայի և վճռական գործողությունների, միասնաբար չենք թողնելու, որոդարին ծառայող կեղեքիշները զավթեն մեր երկիրը և ստրկացնեն մեզ, հայության և Հայաստանի վերածննդի ժամանակն է։ Ես կարծում եմ, որ այդ ժամանակը, այո, վաղուց հասունացել էր, և այն չիրականացավ, քանի գոյություն ունեցավ մեկ գործողություն, որը կոչվի հեղափոխություն, այսօր կկոչեն հեղափոխություն, երրորդ, չորրորդ հանրապետություններ եւ այլն, մենք դա այդ նյութապաշտական երևույթներից պետք է վերկանգնենք և ազգին ավելի շատ պետք է առաջնորդենք ավելի բարձր մագարտակով և ավելի կոնկրետ ազգային ծրագրով, փիլիսոփայությամբ և նպատակներով, որպեսզի երկիրը անընդհատ հեղափոխություններ չլինեն։ Եվ արդեն այդ միտինգային կյանքից, միտինգային հեղափոխություններից և միտինգային դեմոկրատիայից անցնենք մեկ օր, մեկ այլ մագարտակի, որ այս տեսակ ցնցումներ չունենանք և ազգը կարողանա ստեղծել, ստեղծագործել, քանի հայը ստեղծող, ստեղծագործող է և դեպի լույսը գնացող ազգ է եղել։ Եվ այսօր ցավոք սրտի մենք ունենք այն, ինչ կա, քաոս, համավարակ, տարբեր տեսակի կարծիքներ եւ այլն։ Կուզենայի խոսքը տայի հիմի մեր հարգարժան հյուրին, Հրայր Ուլուբաբյանին, որը իր կյանքը նվիրել է հայրենիքին, ազգին և նման մարդիկ, մենք ծարավենք և այո, գիտելիքներին ծարավենք, ինչքան էլ ես տարիքս անցել է գիտելիքներ ունիմ և ելի ծարավ եմ գիտելիքի, դա շատ կարևոր է, քանի մենք եթե չսովորենք, կյանքը մեր ունայն դառնա։ Խնդրեմ Հրայր ջան, ես կուզենամ հարց տամ, այսօրվա մեր գաղապարախոսությունը ինչի վրա, ում վրա, ինչ ծրագրեր, ինչ գաղապարների վրա պետք է հիմնենք և ինչքանով արդիական պետք է լինի այդ գաղապարախոսությունը, օրինակ Նժդեի, Թումանյանի, Իսահակյանի, Ղազարյանցի, այսինքն վերնատան նաև անդամների այդ գաղապարախոսությունը։ Կտրտված է գալիս ձայնը, կինը լա կտրտվում, թե չէ, բայց ոչ թե չէ, կաբը իմ մոտ Բարջան, քո ձայնը կտրտվում ա քո ձայնը։ Հա, հիմա կկտրտվի, թե կլսվի։ Հիմա հլավ է, բայց գալիս է պահ կտրտվում։ Հա, պահը կերնի, որ կկտրտվի, դիք ցավոք սրտի կապից է, բայց ցայնագրությունը հստակ է և ես խոստանամ, որ եթե ես կտրտվածը կփոխվի, կտանեմ ավելի հստակ ցայնագրություն։ Հրայր ջան, կուզենայի իմանալ այսօրվա մեր ազգային գաղապարախոսության հիմքը ինչպես կտեսնեք դուք և իհարկե շատերը կուզենան այդ ձև գաղապարախոսություն ունենանք, ինչքանով արդիական է մեր Թումանյանի և Վերնատան ընդհանրապես անդամների գաղապարախոսությունը
եւ մեր ազգի այդ լույսի ցեկտող լույսի արևի մենք գիտենք որ արևի զավակներ ենք լույսի զավակներ ենք հայերը որպես արևապաշտ ենք եղել եւ այդ ինչպես կարելի է այդ ամեն ինչ այսօր արդիականացնել կազմել մի հատ ծրագիր որը ամուր հիմք կունենա հետագայում մեր ազգի զարգացման եւ ազգի հզորացման համար խնդրեմ հրայջան Գագիկ ջան դե հիմա ուղղակի կարևոր բաներ կան որ ոնց էլ լինի մի հաղորդման ժամանակ ես չեմ կարող սպասել այո այո ամեն մի փոքրիկ հարցի վերաբերյալ խորանալու եւ ընդլայնվելու տեղ կա բայց հիմա որ ես ասում եմ օրինակ ես իմ ելույթներում ասում եմ մենք չունենք գիտականորեն եւ փիլիսոփայորեն հիմնավորված գաղափարախոսություն ես կարող եմ իմ յուրաքանչյուր բառը հիմնավորել գիտականորեն հիմնավորված լինի դա պատմականորեն գրականագիտորեն չգիտեմ բոլոր ոլորտներում էլ քանի որ քաոս է ու չքնաժան որևէ մեկը չի կարող ասել որ այդ ճիշտը սա է կամ է մեկնա որովհետեւ այդ արժե համակարգն էլ չկա գաղափարախոսություն գիտականորեն հիմնավորված ուղղաբան եւ արժե համակարգ որևէ մեկը չունի ես կարող եմ ցանկացած մեկին ասել դու ինչ որ ասես ես պիտի ասեմ չէ այդպեսի բան չկա ոչ պիտի ապացուցես քո արժե համակարգով դա է ճիշտ իմ արժե համակարգով սա է ճիշտ եկեք այդ արժե համակարգի հարցը ճշտենք այդ գաղափարախոսության հարցը ճշտենք եւ որ ես ասեմ գիտականորեն ուրեմն այսպեսի մի բան կա սկսում եմ սրանից Եվ Թումանյանը տես իմ այդ գաղափարախոսության այսպես ասած հիմքում դրել եմ մեր ազգային արմատները եւ նաեւ համամարտկային ինչ որ արժեքներ որ բժդեի խորհուրդն է դա ասում եմ վաղվա առաջնորդ իր հոգեոր սնունդը կառնի նախ իր ցեղի ապա արևելքի հոգու աղբյուրներից հիմա ես մեր ցեղի արմատներից եմ սնվել Փարքաստո հայրս Բագրատ Ուլուբաբյանն է գրող պատմաբան որը հենց բանը 68 թվականից փաստորեն 50 տարի առաջ ավելի քան 50 տարի առաջ մեր տանը խոսակցություններ գնում արդեն այդ Ղարաբաղի ազատագրման համար դրա համար են հորս հալածել եկել են ընտանիքով Հայաստան եւ կեսաբանորեն լինի թե գաղափարական տեսակետից ես կեսաբանորեն հորս այսպես ասած ժառանգն եմ իր գործն եմ շարունակում Եվ նաև գաղափարապես Թումանյանի եւ Նժդեի գաղափարներն են շարունակում։ Եվ այս տեսակետից շատ կարևոր եմ համարում մեր այդ մեծերի, եթե 70 տարվա սովետական գաղափարախոսությունը օտար էր, շատ արժեքներ ընդունելի չեն, բայց ոչ չեք կարող ամեն ինչ ջնջել դնել մի կողմ ասել ոչ ծևակը, ոչ չարեցը, ոչ մի բանի պիտանի չէ, այդպեսի բան չի կարող լինել։ Ուրեմն պիտի ինչ-որ արժե համակարգ ունենանք որոշակի, որը յուրաքանչյուր ոլորտի արժեքները վերարժևորեք։ Լյուստրացիայի ենթարկենք, ինչպես որ ասվում է։ Բայց հիմա ես այս տեսակետից առաջնահերթ կհամարեի Թումանյանի եւ Նժդեի մի շատ կարևոր գաղափար, որը եթե հաշվի չառնենք, ապա ոչ մեկը չի կարող այդ ինչ-որ գաղափարախոսություն հիմնավորել։ Տես բանը Թումանյանը մի քարյակ ունի թարգմանված քարյակը Իրանը չի բայց իր քարյակների հետ էլ էլ ապագրվում իր ստեղծագործությունների ժողովածուն եւ շատ կարեւոր քարյակ է դա իր գաղափարների այսպես ասած հարազատ բան է ասում են թե 1000 տարի մի անգամ մի փրկիչ է գալիս մի պատգա մին որ եկավ ծնված չենք մենք մորից մինել որ գա մեռած կլնենք ցավերից սա խոսում է մարդկության մեծ ուսուցիչների պարբերաբար մարդկությանը հայտնվելու մասին որ ասենք եթե քրիստոնյա աշխարհը ընդունված է որ քրիստոսը պիտի դեռ գա երկրորդ գալուստ լինելու այդ նույն ձևի մահմեդականներն են սպասում նույն ձևի սպասում են նաև ասենք բուդդայականները եւ բոլոր կրոններում էլ այդ ապագա գալուստի մասին խոսում են Եվ հիմա այդ Թումանյանի ասածը այդ նկատի ունի, որ ուսուցիչները պարբերաբար գալիս են։ Հիմա երբ է գալու, եկելա թե դեռ պիտի գա, հարցականա շատերի համար, բայց ես այդ դրա եկածի տվացի գաղափարներով եմ ղեկավարվում։ Նժդեն էլ ունի այդ մասին ասված խոսք, ասում է մի ստեղծագործության մեջ ասում է
ժամանակների մայրը, երբեմն, երբեմն մարդ ժողովրդներին եւ մարդկությանը մեսիա է ուղարկում։ Այդ մեսիան էլի փրկիչն է։ Այո։ Այսինքն էլի այդ փրկչի փրկչի բարբերաբար գալու մասին ասում։ Բայց շատ հետաքրքիր է, որ նժդե ոչ թե քրիստոնեության մեջ եկեղեցու կողմից քարոզված, որ հայր որդի եւ սուրբ հոգի, այն հայրը Եհովա է ներկայացնում, բայց այստեղ նժդե ասում է ժամանակների մայրը երբեմն, երբեմն ուղարկում է։ Ես հիմա այստեղ մի քիչ կթեքվեմ եւ բան ցույց կտամ։ Այն հետեւում, որ նկարներ եք տեսնում, այդ մեկը ժամանակների մայրն է, որ մեր ուսմունքում Ագնի Յոգայում համարում է աշխարհի մայրը։ Այն էլ այն ուսուցիչն է, որ եկել է, որի մասին ասում են, որ կգա։ Եվ Թումանյանը նժդեր նրա տվազներից օգտվել է։ Եվ ես 40 տարիա դա եմ ուսումնասիրում, որը ինձ հնարավորություն է տալիս եւ Թումանյանին հասկանամ եւ նժդեին։ Բայց հիմա ստեր մի ուրիշ բան էլ ասեմ, որ շատ կարեւոր է էլի։ Ես իմ այդ գաղափարախոսությունը, որ ներկայացնում եմ, Դավիթ անհաղթ, Թումանյան նժդե, այդ երյակին եմ նշում, նկատի ունենալով, որ անպայման փիլիսոփայությունն էս պետք է։ Սովետական շրջանի մարքսիզմ-լենինիզմի փիլիսոփայությունը, որ դրել եք մի կողմ, դրա տեղը որևէ մեկը բան չի դրել։ Մեր փիլիսոփաները դեռ դրա մասին որևէ որոշակի բան չեն ասում։ Ես էլ ասում եմ, 70 տարվանը դրել ես մի կողմ, դրանից առաջ նախ վերափոխական շրջանում մեր մեծերը այդ Դավիթ հանախտի փիլիսոփայությամբ են ղեկավարվել, որ գալիս է ինքը որպես նոր պլատոնական, այդ նոր պլատոնականն էլ պլատոնի բանի փիլիսոփայության շարունակողն է, այն բանը, որ ես եմ ուսումնասիրում, դա էլ հենց այդ նոր պլատոնականությանը ընդգրկող բան է։ Թեոսոֆիան եւ Ագնի Յոգան, որ ես 40 տարի եմ ուսումնասիրում, արդիական փիլիսոփայությունը հենց դա է, որ նկատի ունի նժդեհ, որ ասում է, այն անցյալից պետք է արժեքներ բերենք, առասպելից, բանի էպոսից եւ բանահյուսությունից, եւ արդիական փիլիսոփայության լույսի տակ դնենք։ Այս այդ արժեհամակարգի ստեղծման բանաձևն է, որ նժդեհը շատ լավ գեղեցիկ տվել է։ Բայց որևէ մեկը այսօրվա մեր հասարակական կյանքում, մեր պետական գաղափարական դաշտում, որևէ մեկը այդ մասի բան չի ասում։ Արժեհամակարգը թութակի պես կարող են բոլորը կրկնել, բայց այդ ինչ հայրենիս ներկայացնում։ Եկեղեցին մեզ համար այսօր արժեքա թե չէ։ Մեր էպոսը միանշանակ ինչպես կա պիտի ընդունենք, թե բաներ կա, որ պիտի ինչ-որ նորովի այդ արդի փիլիսոփայության լույսի տակ դրվի։ Մեր ամբողջ կյանքը, անցյալ, ներկան, թե ապագան, պիտի այդ արդի փիլիսոփայության լույսի տակ դրվի, լուսաբանվի, մեկնաբանվի։ Որովհետև եթե այդ կյանքի նպատակը, օրինակ, ենթադրենք, էլի, եթե մեր ասում են, մեր ամբողջ միջնադարով գալիս է Քրիստոսի խոսքն, Դավիթ հանախտի կյանքի նպատակը այդ կատարյալին ձգտելու գաղափարն է։ Կատարյալին ձգտելու, որ Քրիստոսն ասել է, կատարյալ եղեք, ինչպես ձեր երկնային հայրն է կատարյալ։ Դավիթ հանախտ ասել է, փիլիսոփայությունը Աստծուն նմանվելու ձգտումն է մարդու կարողության սահմաններում։ Հիմա ես մի թումանյանական մի բանաստեղծության քառատողել ասեմ, ոնց որ այդ գաղափարը ամփոփող բան, որ բնութագրում է եւ դա ոնց որ ասած նշում է այն հիմքը, որի վրա հայությունը գոյություն ա ունեցել։ Եկեք չշեղվենք այս բաներից։ Թումանյանը մի բանաստեղծության մեջ ասում է՝ «Սահակ ու Մեսրոպ եւ շատ պարծալիք, որ լցվիք հայոց աշխարհն ու սրտեր լուսավոր կյանքի սիրով երջանիկ ու ձգտում տվեք ձգտել դեպի վեր»։ Այդ ձգտել դեպի վեր տվողներին հաջորդ քառատողի մեջ ասում է՝ «Քանի դեռ կա, քանի կմնաք հայության ոգու հոյակապ սյուներ»։ Այդ դեպի վեր ձգտող տվողներին, ձգտում տվողներին Թումանյանը անվանում է հայության ոգու հոյակապ սյուներ։ Այս հոյակապ ոգու սյուների վրա է հայությունը պահպանվել։ Եվ մեր վերջին սյուները եղել են Թումանյանի այդ վերնատան անդամներն ու Դավիթ անհաղթը, որ ձգտել են դեպի վեր։ Այդ դեպի վերը եղել է եւ Թումանյանի ողջ կյանքի եւ ստեղծագործության նշանաբանը՝ միշտ դեպի վեր։ Եվ նաեւ վերնատան բանի այդ իր այդ ստեղծած խմբի նշանաբանը։ Հիմա այս տեսակետից, եթե Սումգայանի այդ սովետական գաղափարախոսությունը դրել ենք մի կողմ, տակը այդ Դավիթ հանախտի փիլիսոփայությունն է, որի որպես շարունակությունը այս իմ 40 տարվա ուսումնասիրած այդ Ագնի Յոգայի փիլիսոփայությունն է։
որ նրան ընդգրկում է եւ շարունակությունն է եւ որի գաղափարները որ ես ասենք այդ գաղափարախոսությունը որ ասում եմ նաեւ փրկարար գաղափարախոսությունն է իր մեջ ընդգրկում է բազմաթիվ փրկարար գաղափարներ որ ներդաշնակորեն համընկնում են հենց Թումանյանի եւ Նժդեհի տված այդ գաղափարների հետ որոնք նույնպես հենց այսօրվա համար մեզ համար փրկարար է եւ այս տեսակետից լրիվ ընդունելի է որ այսօր գաղափարական պատերազմի մեջ են եւ այս գաղափարախոսությունը հենց այդ տեսակետից հաղթական գաղափարախոսություն է բայց քանի որ մեր մեջ մեր երկրում եթե նույնիսկ թուրքը չհարձակվի եթե չգիտեմ ռուսաստանը մեր չգիտեմ գազը չփակի կամ չթանգացնի կամ դրսերից ազդեցություն չլինի մենք տեսնում ենք որ մեր ներսում իրարակերությամբ ենք զբաղված եթե հակառակ բաների բաժանենք այսօր մեր տարբեր ոլորտի խնդիրներ կտեսնենք որ մեր երկիրը բաժանված է բազմաթիվ այսպես խրամատների եւ ամեն մի հարցի վերաբերյալ տեսնում ես որ խրամատի հակառակ կողմը քո ընկերն է հարազատն է բարեկամը դա չի դեմ էս ի՞նչ հակատարում մենակ որ Ղարաբաղի հարցը վերցնենք պատկերացրու Ղարաբաղի հարցում իրար թշնամական երկու կողմ առնվազն երկու կողմը որը ընդունում է որ մի կողմը ասում է Արցախը պիտի անկախ լինի աշխարհը պիտի ճանաչի մյուս կողմը բարձր Արցախը Հայաստանը եւ վերջ եւ այս երկու կողմերից յուրաքանչյուրը մյուս կողմին այդ դավաճանը անվանում էլ չգիտեմ ինչ անվանում այդ տեսնում են չէ բայց դա երրորդ տեսակետ է չորրորդ էլ կա դավաճանի համար ասում է լավ կլինի թողենք ադրբեջանի գազը մեր մյուս գրաված տարածքներն էլ արցախն էլ դեռ լինի բայց կա նաև մի ուրիշ տարբերակ որ ասում է ռուսաստանի գազի մեջ լինի չէ որ պարսկաստանից որ ազատագրելա դա իր գազի մեջ ա լինի եղել եւ պայմանագիր կա դեռ ինչ որ Գյուլիստանի պայմանագրով բան պիտի Ռուսաստանի մեջ լինի։ Այսինքն ասես ամենակարևոր հարցը որ 32 տարի առաջ մենք Ղարաբաղյան շարժում ենք սկսել միացման համար, այսօր այդ Ղարաբաղյան շարժման այդ միացման խնդրի շուրջ այսպես տարանջատված։ Ուզում ես կրոնի հարցը վերցրու։ Բազմաթիվ տեսակետներ, այլ աղանդների, եկեղեցականների, այլ աթեիստների, տարբեր բաների խրամատների մեջ են։ Քաղաքական դաշտը վերցրու, այդ կուսակցությունները իրար դեմ իրար կոկորտ են կրծում։ Այո։ Որ հարցը վերցրենք, լեզվի հարցը վերցրենք, տեսնում ենք որ արդեն նոր խումբ է ձևավորվել, տանում են դեպի բան, գրաբարի վերականգնում։ Ժողովրդի բացարձակ մեծամասնությունը այս նոր արևելյան, ասես ասած, հայոց բանով լեզու ղեկավարում, դե կա արևմտա հայ լեզուն եւ դրան է գումարվում վերադարձը դեպի մեր գրափարը։ Դե լավ, հա, դասականը հասկացանք, որ դասական ուղագրությանը վերադառնանք, որով ղեկավարվել են այս Նժդեհը Թումանյանը, բանը դրանով են ղեկավարվել։ Բայց գնալ հազարամյակներ հետ այսօրվա դրությամբ բարդ խնդիր է։ Դա պիտի այդ հարցը պետք է լուծեն եւ հոգեոր ոլորտի դիտակ մարդիկ։ Եվ լեզվի դիտակ մարդիկ։ Եվ վերջերի որոշ ինչ որ մի այդ գործի մասնագետներ հավաքեն մի խումբ ստեղծեն, ոչ միայն այդ հարցը քննարկեն, թե մեր գրափարը այսօր արդիական է, որ վերցնենք, վերականգնենք, թե այսօրվա դրությամբ գուցե ավելի արդիական է այս 40-30 տարի անկախության տարիներին բազմաթիվ այդ կրոնական այդ էզոտերիկ, այդ գաղտնագիտական բան տարբեր ոլորտների տերմիններ են լցվել Եվ քաոսային վիճակա հենց այդ լեզվի հարցում էր որ ամեն մի բառը տարբեր կերպ է մեկնաբանվում։ Մտ ցանկացած ասենք քաղաքացի որ ուզում են թարգմանել նույն բառի տակ տարբեր բան են հասկանում մարդիկ։ Այդ լեզվագետների հոգևորի հոգեբանների բանի համախումբը պիտի դա կառավարության կառուցում պիտի տես մի խումբ մշակվի շտապ կերպով այդ երկրում նաև քաոս է ստեղծված այդ լեզվի հարցում։ Գիտական մակարդակ են դուրս գալիս, տեսնում ես իրար հակասող բաներ են ասում։ Այն ինչ որ սովետական շրջանում եղել է, աղանդի ինչ բան է, այդ կրոնը բանը, այսօր լրիվ այլ բացատրություն պիտի տրվի, բայց արդյոք այդ այլը պիտի եկեղեցու տեսակետից լինի, թե Նժդեհը ասած արդիական փիլիսոփայության։ Մենակ այդ մի հարց է։ Շատ կարևոր հարց է դա։ Կրոն, քրիստոնեություն եւ եկեղեցի։ Երեք հասկացություններ եմ ասում։ Կրոն, եկեղեցի եւ
կրոն քրիստոնեություն եւ եկեղեցի։ Այս երեք հասկացությունները մեր մտավորական դաշտում, մտավորական էլ չեմ ասում հասարակ մարդկանց համար, մտավորական գիտնականների դաշտում դա ժանգլորություն են անում։ Մեկի հասկացության փոխարեն կարող են մեկ օգտագործել, մյուս օգտագործել, այսպես առանց հասկանալու։ Պիտի մերժեն ինչ-որ մի բան, չհասկանալով, որ ախոր դա մերժում ես, նշանակում է դու մեր ամբողջ այդ արմատները Թումանյանով Նժդեհով անում, մերժեցիր դրիր մի կողմ։ Եկեք հասկանանք, Թումանյանը, Նժդեհը, որ եթե մեր գաղափարախոսության հիմքում են, ապա անպայման հաշվի առնեն։ Այսօրվա մեր գիտնականները, թեկուզ լինեն դոկտոր պրոֆեսորներ, փիլիսոփայության, հոգեբանության, բանի ոլորտ, տարբեր ոլորտներ, պիտի իմանան, Թումանյանը, Նժդեհը մեզնից մի 10 գլուխ վեր են, որովհետև իրենք եղել են պայծառատես, ցելեպաթ, վերջը այն հոգևոր ոլորտի, այսպես ասած, այսօրվա դրությամբ այդ էքստրասենսներ, կոնտակտյորներ, չգիտեմ, նման բաներ, որ կան, Թումանյանը, Աղայանը, Նժդեհը եղել են այդպիսի։ Այսինքն, եթե ասեմ… Հարայ ջան, մի հատ բան համեմատելու համար, էլի, ես իմ ուղիղ եթերում, որ իմեջում երեցինք, մոռացա ես նաև այդնեմ այդ ամեն ինչի մասին խոսենք, շատ կարևոր բան կա, որ այդ տիեզերական այդ կապը մտավորականների մոտ ավելի բարձր է և ավելի հստակ է, ինչքան դու լույսին գցկտես, այդքան պարզ է քու կապը ընդհանրապես վերևի տիեզերականի հետ։ Օրինակ, երբ որ արվեստագետին կհարցնես ինչ ըղեղավոր է ամեն ինչը նկարեցիր, արվեստագետների շատերը կսեն գիտես ինչ կա, երբ որ կնկարեմ, ես այս երկրից կառանձնանամ ու ես երկրի մեջ չեմ, իրականությունը արդեն ուրիշ իրականություն է իր մոտ, և մեդիտացիայի այդ բանի մեջ կմտնի, տիեզերականի հետ կապ հաստատվելով կնկարե, ես որ կնկարեմ, կհարցնեն ինչ ըղ կնկարես, ես կսեմ չգիտեմ, իմ ձեռս կշարժվի, իմ գիտակցությունս կաշխատի, աչքով կտեսնեմ, բայց ինչ որ ուժ կա, որ տանի դեպի այդ նկարչությունը, այսինքն այդ մեդիտացիոն հոգեվիճակի մեջ կեղնեմ, նույն վիճակի մեջ են ստեղծագործող մարդիկ, ովքեր որ այդ տիեզերականի հետ, այդ վերևի հետ շփման մեջ են, և դա մեր մեծերը գիտակցելով են ները, և ես այնց հետ կուզենայի շեշտեի, որ երբ որ ասեցիր, որ տիեզերականի հետ տելեպաթիկ, դա իրոք այդ բանը կա, որ մենք անկախ մեզնից բաներ կսենք, որ իրականում հետո կկատարվի, այսինքն մենք կապված ենք այդ վերևի հետ, ուզենք թե չուզենք ինֆորմացիան մեզ գալիս է այդ ամեն ինչը։ Պլավացկայային կուզեի բաննեի օրինակ բերեի, ես տեսա քուեջիդ մեջ Ելենա Պլավացկայան, որը որ գրել է, գիրք է գրել, որը որի այդ գիրքը գրելու ժամանակ մարդուն մի քանի կյանք էր պետք այդ ամբողջ գրքերը գրելու համար, իսկ ինքը գրել է ընդամենը մի քանի տարվա մեջ, և բոլորը մինչև մի չեն հասկանա, թե ինչքան արագ է գրել այդ ամեն ինչ, այսինքն կապված է եղել այդ ուժի հետ, այդ վերևինի հետ։ Վերևից համագործակցություն է եղել իր և ուսուցչի միջև, համագործակցություն է եղել ուղիղ կապով, ոչ որ մենք ես ու դու հիմա զրուցում ենք, այդպես ինքը եթերը, այդպես է կապված է եղել Հիմալայի ուսուցիչների հետ, երբ թելադրում էին, ինքը գրի էր առնում այդ բաները։ Այո, և հետաքրքիր բաներ են, որ մենք անբացատրելի կարելի է ասել մարդկանց համար, և սա էզոտերիկ կհամարվի, բայց իրականում դա ոչ թե էզոտերիկ, այսինքն ավելի բան է, հոգևորական է, այնց այդ ոգեղենն է, որ նկարիչին կստիպե նկարել, մեր ընկերները գնային նկարիչներից ողջույն Սամվելին, մեր ուսանողական ընկերն է, ուրեմն Սամվել Մարտիրոսյանն էլ, եթե հարցնեք ինչ կկատարվի այդ պրոցեսում ստեղծագործական, ինքն էլ նույն ձևի կբացատրի, ես կնկարեմ, բայց ավելի շուտ երևի տիեզերականի ուժը կուկա իր վրձինի միջոցով կդավին մեդիտացիայի մեջ, այո, խնդրեմ։ Գագիկ ջան, այդ շատ կարևոր բաներ են, բայց նախքան այդ կարևոր բանին ասելու, անցնելը մի հատ այդ քո, որ ասեցիր, ոչ թե էզոտերիկ, այլ բան, հոգևոր, ես այդ կուզեմ, որ այդ բառն էլ մի փոքր գոնե ճշտում մտցնենք։ Այո, այո, խնդրեմ։ Ընդհանրապես բոլոր կրոններում գոյություն ուներ երկու, այսպես ասած, ոլորտ, մեկը լայն հասարակության համար էր, և դա կոչում էր էկզոտերիկ,
Եվ նա ներքին խմբի համար, որը սովորաբար գաղտնի է լինում, որ այդ խմբից դուրս չգա, որովհետև ուժերի տիրապետը լաբան այնպիսի գիտելիքներ են, որ եթե անգրաջետ կամ ցածր մակարդակի գիտակցության մարդու ձեռը գրի, կարող է չարագործություններ անի։ Այսինքն այդ էզոտերիկ եւ էկզոտերիկ այդտեղից, այդ բանից է գալիս, թե չէ թե այդ էզոտերիկ ասելով պետք է ինչ-որ մի բացասական բան չհասկանան։ Հոգևոր, թե կուս կրոնը մեր քրիստոնեության մեջ և ուրիշ կրոններում բանը, բոլոր ոլորտներում էլ, բոլոր ուսուցիչների տվածների մեջ եղել է և էզոտերիկ, և էկզոտերիկ։ Այդ էզոտերիկը, ասենք աստվածաշնչում, այլաբանորեն գրված բաներն է, որ այսօր մեր եկեղեցին ուրիշ ճիշտ չի հասկանում, ճիշտ չի մեկտաբանում։ Աղոտքի ժամանակ, կներեք, Հրաշ ջան, աղոտքի ժամանակ եկեղեցում, երբ որ դուք կհաղորդվիք, աղոտքի ժամանակ կսեն, որ կհաղորդվիս և կհաղորդակցվիս Աստծո հետ եկեղեցում, դա պետք է տարածյորեն չհասկանալ, այլ հասկանալ այն, որ այդ վիճակում դու տիեզերականի հետ շփումք ունենաս, տիեզերքի, այսինքն բարձր ավելի հոգևորական շփումք ունենաս, և դա ամեն մարդ պետք է ձգտի այդ շփմանը, ամեն մարդ պետք է այդ ամեն ինչին հասնի, աղոտքով, մեդիտացիաներով, ամեն մարդ իր ճանապարհն ունի, իհարկե։ Եվ շատ կարևոր է, որ մենք այդ ամեն ինչը դակցելով ենք։ Գիտես ինչ, այդ ոլորտը հիմնականում, եթե հոգևոր ոլորտն է, և դա մեր ժողովրդի գիտելիքները, այդ ոլորտի գիտելիքները պիտի ստանար եկեղեցու կողմից։ Այո։ Եկեղեցին պիտի այդ գիտելիքը տար մեր ժողովրդին։ Եկեղեցին այդ գիտելիքների առաջ շլագբաում է դրել, փակել է, դες ինչպես է բացատրում դա, էլի, Քրիստոս ասել է կատարյալ եղեք, ինչպես ձեր երկնային հայրն է կատարյալ, այո, մեր եկեղեցին ասում է մարդը չի կարող կատարյալ լինել, բա Քրիստոս օդում կրակող է, հենց այնպես էդ ինչի ասել, նաև ասել է, որ դուք Աստվածներ եք, Քրիստոս ասել է, որ ասեն երկնային արքայությունը այստեղ է, ամեն տեղ է չհավատակ, ձեր մեջ է, որովհետև Աստծո հոգին ձեր մեջ է, և ասել է, եթե ինձ հավատակ ու իմ հետևից գաք, դուք էլ կանեք այն բաները, որ ես եմ արել, դեռ դրանից էլ ավել, այս ամեն ինչի մասին եկեղեցին որևէ բան չի ասում։ Այո, չի ասում, և գաղտնի է եղել, և ինչպես գիտենք, նաև այդ քրմերն էլ են գաղտնի պահը, մեր քրմերը, դա եղել է գաղտնի գիտություն, գաղտնագիտություն, որը որ տարե շարունակ տրվել է, մենակ այդ քրմապետից քրմին, և այդ ձև շարունակական եկեղեցում վերևի խավից ներքև, այսինքն եկեղեցին էլ է ունեցի իրանց այդ բաժանումը, խավային բաժանում, և այսօր պաստորեն մենք ունենք մի միջավայր ստեղծված անվոկեղեն, այո, հոգևոր այդ կրտությունը չէ, լուսավորությունից զուրկ, մարդիկ ուղղակի եկեղեցի կերտանքը կարդան այդ աստվածաշունչը շատերի համար անհասկանալի բաներ են ընդդեմ, և չի բացադրվի, մարդկանց չի պարզաբանվի այն սովորական բառերով, բարբարով, թե դա ինչ կնշանակի, որ մարդը գոնե իրոք կապվի այդ հոգևորի հետ, որ իմանա իր հաջորդը ինչ, այսինքն այն ազգ, հայրենիք և հավատք, այդ երեք կապակցությունը իմանալով ավելի բարձր մակարդակի է հասնի, և դա պետք է մեզի այսօր, մենք չունինք դա, ունինք ազգը, հայրենիքը, պետականություն չունինք, հոգևորականն է ահավաղված է, դրա համար քաոսային վիճակ է։ Մեր հայրենիքի հարցում գոնե գիտենք, որ այսօրվա դրությամբ այս մեր մի փոքր կտոր Հայաստանը Արցախի հետ միասին, որ մեր հայրենիքն է, պատմական հայրենիքի 1/10 մասն է այստեղ, և առայժմ սա է մեր ձեռքի տակ, այն արևմտյան Հայաստանը մեր ձեռքի տակ չի, և մենք դեռ այսօրվա դրությամբ բան չենք կարող անել, բայց եթե նժդեին հավատանք, ասում է մեկի հայրենիքը երկարատև չի կարող մյուսի տրամադրության տակ լինի, եթե մտքիցդ, սրտիցդ չես անել, հիմա մենք այս մեր ձեռքի տակ եղածը փորձենք զարգացնել, հզորացնել, և դրանից հետո մեր ձայնը լսելի կլինի այն ուժերին, որոնցից կախված է արևմտյան Հայաստանի ճակատագիրը, մենք գիտենք, և 21 թվականի այդ կեղծ որոշումներ, նա պայմանագիրը, բանի այդ
Ռուս թուրքական պայմանագիրը, այո, 21 թվականի հուլիսի 5-ի այդ որոշումն է Կոմյուրոյի, 10 մարտի 16-ի ռուս թուրքական պայմանագիրն է, Ուդրո Վիլսոնի այդ իրավարար վճիռը կա, այո, այսօր տեսնում ես նրանք արհամարած ունեն, բայց երբ որ մենք այդ իմ ասած այս մեր ձերքի տակ եղածի վրա հզորանանք, մենք այնպիսի թափ կառնենք, մենք այնպիսի հզոր ձայն կունենանք, որ լսելի կլինենք այդ այսօր աշխարհի հզորներ կոչվածի համար, բայց այդ հլա այդ հարցի մի կողմնա հիմա մենք որ կտրվել ենք մեր արմատներից, այս մեզ մտավորականներ կան, գիտնականա, չգիտեմ, նկարիչնա, երաժիշտներն են, բան, այդ անտեսանելի աշխարհի հետ կապված են, այդ բարձրագույնի հետ կապված ստեղծագործում են, բայց դիտես երկրում կան նաև այդ կոնտակտորներ կոչվածներ, կապավորներ, կան ասենք ինչ-որ մարդիկ, որոնք այդ ինչ-որ կենտրոններ բացված են և այդ անտեսանելի աշխարհի հետ կապված են, սա մի շատ մի անորոշ վիճակ է, որ մարդիկ չեն գիտակցում, կարծում են, թե եթե այդ անտեսանելի աշխարհի հետ կապ ունեն, դա արդեն հենց Աստծո հետ են կապված կամ չգիտեմ այդ լուսավոր, այդ ինչպես որ մեր կյանքը, մեր շուրջը, այդ սև ու սպիտակը կան, չար ու բարին կան, այն անտեսանելի աշխարհում էլ դրանք կան, այդ կապը որ ստեղծվել է, բայց առանց գիտակցության, երբ որ մարդը գիտակցությունը բարձր չի, այն Թումանյանի Նժդեհի այդ բաների նման չի, այդ տիեզերական մտածողության գիտակցության մարդ չի, որ պատկերացնի այդ կյանքը, և ինքը այդ մարդը երբ որ այդպեսի ձգտում է ունենում, և այդ ձգտման ճանապարհին բնական ձևով այդ անտեսանելի աշխարհի իր համար բացում է, նա արդեն տեսնում է, թե ում հետ է կապվել, լուսավոր ուժեր են, թե մութ ուժեր են, թե չէ, դեղ մութ ուժեր կան, որ կարող է կապը ստեղծվի և այնպիսի գիտելիքներ տան իրան, որ ստեղ ավերածություններ մացնի կամ իրան ինքը իրան վնաս տա, և բազմաթիվ նման բաներ կարող լինի, հիմա այդ նկարիչները, երաժիշները, հա, կապվում են տիեզերական ինչ-որ բանի հետ, ոնց որ մենք ինտերնետի հետ կկապվենք, կուզենք երաժշտություն կլսենք, կուզենք նկարներ կնայենք, կինոներ կնայենք, իրանք էլ այդ մեր արվեստագետները, արվեստի գործիչները կարող են այդ անտեսանել, դրանք ենթագիտակցաբար հաղորդակցություն կերեն, ենթագիտակցաբար, բայց շատ կարևոր է, որ այդ ենթագիտակցությունը դուրս գա գիտակցության մակարդակ, մարդը գիտակցորեն այդ ամենը անի, այ այդ ժամանակ շատ օգտակար կլինի իր գործունեությունը, երբ որ գիտակցված է անում, դա ցանկացած ոլորտի խնդիր, եթե ենթագիտակցորեն ինչ-որ բան արեցի, արդյունքից ինքդ էլ ես զարմանում, բայց որ երբ որ գիտակցված անում ես, նորմալ բնական սպասված եզրակացությունն է լինում, և այս տեսակետից այդ կարևոր է, որ այն որ ցույց տվեց այդ կյանքերի մակարդակները, մեր խնդիրն է ամբողջ հասարակության մեջ բարձրացնել գիտակցությունը, բարձրացնել դեպի այդ բարձրագույն մակարդակ, բայց հիմա մի շատ կարևոր բան ասեմ, ես չգիտեմ դա ում հետ պիտի արվի, ով պիտի անի, ես նման հայտարություն արել եմ, բայց մնացել ինքը զարմացած էլի, ինչ իմաստուներ ես բանը ասել, երբ որ որևէ մեկը չկա, որ իր հետ կարելի է այդ բանը անել, տես, ասեք Սովետը որ փլուզվեց, հիշում ենք, ես կուզեմ, որ պաստորին Անդրեյն էլ տարիքը այնպիսին է, որ կհիշի, ինքը նույնիսկ մասնակցել է ազատամարտին, չէ, ազատամարտը չէ, սովետական միությունը պատմությունից էլի, մենք այն ժամանակ չենք եղել, երբ որ սովետական միությունը ստեղծվեց, այդ առաջի տարիներին լիգբեզ էին անցկացնում, երկրով մեկ, լիգբեզ, լիկվիդացիա բեզ գրամտնստի, ասինքն բոլոր ժողովուրդներն էլ անգրագետ էին, այո, տարաճանած չէին, հա, նույնիսկ տարաճանած չէին, և երկար տարիներ ուղղակի այդ միության ստեղծման պահից սկսած կազմակերպեցին դասընթացներ, փոքրահասակների, մեծահասակների, երեկոյան, դպրոց, բան, վերջը, և գրագիտություն էին սովորում, տարաճանաչություն էին սովորեցնում մարդկանց, հիմա այդ բանը հաշվի առնելով ինձ մոտ էլ միտք առաջացել, այս Սովետը որ փլուզվեց, Սովետի փլուզումից հետո մեր անկախ էս վիճակում անկախություն ենք ձերկվել, բայց հայտնվել ենք ինչպես 20-րդ դարի սկզբին այդ Սովետ միության ժողովրդի վիճակում, մենք հայտնվել ենք այդպիսի վիճակում հոգևոր ոլորտում, այո, եթե
Եթե սովետը մարքսիզմ-լենինիզմի փիլիսոփայության գաղափարախոսության, այսպես ասած, հետևորդ է դաստիարակում, հիմա դա վերացավ եւ այսօր կրոնները, այդ փիլիսոփաները բան ակտիվացել են այդ էզոտերիկ գաղտնագիտական բաներ, բայց անգրագիտությունն է տիրում լրիվ։ Անգրագիտություն, փաստորեն, այստեղ կասեի ոչ թե տարաճանություն է պետք սովորեցնել, այլ հոգևոր ոլորտում, եթե մարդը ոչի է, ոչի եւ մարմին, ոչի, ոչի եւ մարմին։ Սովետի ժամանակ այդ ոչի, ոչի չի եղել։ Նույնիսկ այն հոգեբանությունը, որ պիտի ուսումնասիրեն հոգին, հոգեբանությունը հոգեբանություն չի եղել իրականում, դատարկաբանություն է եղել։ Հոգեբանությունը մեր ժող հոգեբանություն չի կարող լինել։ Եվ հիմա այդ սովետի փլուզումից հետո կարիք կա մեր երկրում կազմակերպել լիգ բեզ այդ ոգու եւ հոգու ոլորտում գրագիտություն, նույնիսկ մեր փիլիսոփաների եւ հոգեբանների կրոնավորների համար, որովհետեւ իրենց համար է դա մութ անտառը։ Այո, բայց այդ ո՞վ պիտի կազմակերպի դա, խնդիրը սա է։ Այ մութ անտառ ասեցիր, Հրայր ջան, հիշեցի բանը, Յանկոյի լեգենդը ուկրաինական, որ երբ որ մութ անտառի մեջ մոլորվել է Յանկոյի սիրտը, Յանկոյի սիրտը, այո, երբ որ սիրտը գանել լույս կուտա ու գտանի լույսին, այդ բանը հիշեցրեց այդ մութ անտառի մեջ գնալով պետք է լույս բացենք, մարդկանց լուսավորենք, որպեսզի մարդիկ կարողանան նա այդ մութ անտառի մեջ չշփոթվին, չերթանան ինձ օրը, եւ այդ չհիշեցնի մեզ այդ գույրը առաջնորդում է գույրին Երոնիմ Բոսխի պատմությունը։ Դե այսօր այդ վիճակում ենք, այսօր այդ վիճակում ենք։ Այսօր ցավոք սրտի այդ վիճակում ենք, այսինքն այն բանն է, որ Սանդրագը ցույց տվեց իր եսը, թայֆայականություն, կուսակցություն եւ այլ այդ ուտը կետերը, հաստորեն մենք այսօրվա դրությամբ դեր թայֆա բազությունից ու բանից, կուսակցական այդ մտածելակերպից վերև չենք էլ եւ կուզենք խնդիր լուծենք ազգային ինչ որ ծրագրեր բանենենք, այսինքն կառավարությունները մեր երկրի, ես ազգի մասին չեմ խոսի, չեմ ընդառացնի, կառավարությունը մնացել է թայֆապազության մագարտակի կամ քրեա օլիգարխիկ սահմանների մեջ։ Արտուր ջան, ողջույն, Արտուր Մովսիսյանը մեր ՍԱՍՆԱՑՌ նոր համայնական շարժման նոր նորքի գրասենյակի ղեկավարն է, Հրար Ուլուբաբյանին երևի կճանաչես, Արտուր ջան։ Ուրեմն ողջունում եմ Գագի ջան, ողջունում եմ Լորոյ։ Ողջույն, ողջույն Արտուր ջան։ Ուրեմն եւ ցանեց կդարձվի Արտուր, երևի կապը այդքան լավ չէ։ Կդարձվավ ցանը։ Մի հատ նորից։ Հիմա ձայնը նորմալ է, քոնը կտրտվում, կապիրից է, բայց ուզում եմ իմանամ միկրոֆոնը նորմալ է, թե չէ։ Լավ է, լավ է հիմա, լավ է։ Միկրոֆոնը լավ է, կապն է լավ եղավ, այսինքն կապը կերտակ ու կա էլի, թե կագեմեն մստա։ Չշարժվես, այսինքն մնա, չշարժվես։ Ուրեմն, նայեք, ես մի քիչ մոդիկ նստի միկրոֆոնին, երևի հեռու եմ դրա համար է բանը, էլի։ Ուրեմն, Մարիամ Մակարյանը մեր դիտորդներից շատ հետաքրքիր բան էր գրել այդ լույսի առումով, կարտամ գրել է լույսի չծկտողը ինքնակործանվում է։ Եվ շնորհակալություն Մարիամ ջան, իրոք դա այդպես է, եւ ես հիշեցի նաեւ այն բանը, Adagio animation այդ ֆիլմը, կարծեմ ռուս Բելարուսիայից էր, եւ որ սև այդ սեկավորները գկայլեն մի հատ ջերմակ գուկա աղավնի, թե ագրավ կտանի իրենց դեպի փրկություն, եւ այդ գուկան կուզեն իրան բանենել Վնաստան, այդ շատ Գարի Բալդին, հա Գարի Բալդինի այդ անիմացիոն ֆիլմը հիշեցի նույնպես, նույն ձևի, այսինքն առաջնորդողը, որը լույսը կբերեք, մարդկանց կհանի դուրս, վերջում կքարկոձեն եւ մարդուն կարողա նույնիսկ վնասեն։ Այսինքն նույն բանը տեղի ունեցավ, մենք տեսանք 88 թվին Իգոր Մուրադյանը, երբ որ ձեր հետ միասին այդ կորիզը ստեղծեցին Ղարաբաղյան այդ շարժման, փաստորեն ձեզի հանեցին եւ մոռացության մատնեցին։ Եվ այսօր եկել են այն փաստորեն այն խմպակային այդ մտածողները, որոնք այս քաոսն են ստեղծել եւ չգիտեն ինչ են։ Այնց դա է, չգիտեն ինչ են։ Քաոսը կարող են ունենալ եւ այդ հեգելյան այդ դիալեկտիկայի բանի վրա հենված քաոսից իրենց
քաոսի մեջ իրենց օրենքները հաստատեն, որբիսի հետո կարողանան իշխան այնց այդ կոստյումն է, որ իրենց վրով կուզեն կարեն։ Շատ կարևոր բան է, էլի, Հրայր ջան։ Արթուր ջան, հարցեր եթե ունես, խնդրեմ Հրայրին։ Արթուր,